Շնորհակալություն։ Հարգարժան խորհրդարան, նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ, մի պահ հիշեցնենք իշխանական լրատվամիջոցներին, որ իմ ելույթներն արգելված է լուսաբանել և անցնենք բովանդակությանը։ Ուրեմն, անհավասարություն, անարդարություն, անպատժելիություն, աղքատություն, հիասթափված ժողովուրդ, արտագաղթ, այս եզրույթները, այս բառերը Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն օգտագործեց իր վերջերս հնչեցրած հայտնի ելույթում, նշելով, որ սրանք են Հայաստանի Հանրապետության առջև կանգնած մարտահրավերները։ Նաև նա նշեց, որ մարդկանց հասու չէ որակյալ կրթությունն ու առողջապահությունը, երկրում վիճակը մարդկանց չի գոհացնում և մարդիկ լքում են երկիրը, հասարակական միջավայրում կան արտոնյալներ։ Նա նաև նշեց, որ մեզ պետք է արդյունավետ և ազնիվ հանրային ծառայող, արդյունավետ աշխատող և ազնիվ հանրային ծառայող, որ համայնքի ղեկավարից մինչև բարձրաստիճան պաշտոնյա չկատարված աշխատանքը բարդում են ուրիշի վրա և այլն և այլն։ Ուրախ եմ, որ Հանրապետության նախագահը համաձայն է ընդդիմության հետ։ Այսպիսի ելույթներ մենք ունեցել ենք ինքներս, ունեցել ենք երկար ժամանակ, ես ինքս, ինչպես հիշում եք, այս բառերով, այս խոսքերով, այս ամբիոնից բազմաթիվ առիթներ եմ ունեցել նկարագրելու երկրում առկա վիճակը։ Հիմա սա մի թեմա։ Կտրուկ անցնում եմ բացարձակապես այլ հարցի, իսկ թե ինչով է մեկը մյուսի հետ կապված, պարզ կդառնա բոլոր նրանց համար, ովքեր կլսեն, թե ինչպես ես կավարտեմ հաջորդ թեմայի մասին իմ դիրքորոշումը, ինչ խոսքերով կավարտեմ։ Այսօր տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանի քվեարկությունը։ Ես քվեարկել եմ ընդ որում հրապարակավ լուսանկարահանելով քվեաթերթիկը դեմ իշխանության կողմից ներկայացված թեկնածուին, ոչ թե նրա համար, որ նա պատրաստված չէր, անկիրթ էր, չէր տիրապետում իրավիճակին ու տեղեկատվությանը, հմտություններից զուրկ էր, ոչ, ամենևին, պարզապես մի պատճառով, որ նա իշխանության կողմից ներկայացված թեկնածու էր, և այսպիսինն է իրավիճակը իրականում բոլոր երևույթների նկատմամբ։ Կրկնում եմ, դեմ եմ քվեարկել, որովհետև նա իշխանության թեկնածուն էր։ Իսկ ինչու հիմա ավարտում եմ, որովհետև չեմ հավատում, շնորհակալ եմ ուշադրության համար։